Սաղմոս 31 Աստծո հանդեպ վստահության աղոթք Ով Տեր, ես քեզ եմ ապավինել, թող որ չամաչեմ հավիտյան, քո արդարությամբ ազատիր ինձ։ Ականջ դեպի ինձ խոնարհիր, շուտով ազատիր ինձ։ Զորավորվեմ եղիր ինձ համար և ամուր տուն, որ փրկես ինձ, որովհետև դու ես իմ վեմը և ամրոցը, քո անվան համար առաջնորդիր ինձ և հովանի եղիր ինձ։ Հանիր ինձ որոգայթից, որ գաղտնի լարեցին ինձ համար, քանզի դու ես իմ ապաստանը։ Քո ձեռքն եմ հանձնում իմ հոգին, դու փրկեցիր ինձ, ով Տեր, ճշմարիտ Աստված։ Ատում եմ նրանց, որ ունայն կուրքեր են պաշտում, բայց ես տիրոջը հուսացի, պիտի ցնծամ և ուրախանամ քո ողորմությամբ, որովհետև տեսար իմ տառապանքը և իմ անձի նեղությունը ճանաչեցիր։ Ինձ չմատնեցիր թշնամու ձեռքը, այլ իմ ոտքերը կանգնեցրիր լայնարձակ տեղ։ Ողորմիր ինձ, Տեր, որովհետև նեղության մեջ եմ, տրտմությամբ մաշվեցին իմ աչքը, իմ անձը և իմ մարմինը, որովհետև իմ կյանքը վերջացավ վշտով և տարիներս հառաչանքով, իմ զորությունը տկարացավ իմ թշվառությամբ և մաշվեցին իմ ոսկորները, իմ բոլոր թշնամիների առաջ նախատվեցի, մանավանդ իմ դրացիների առաջ, ահ ու վախ եղա իմ բարեկամների համար, փողոցներում ինձ տեսնողները փախչում են ինձնից, սրտերից մոռացված եղա մեռածի պես, դարձել եմ կոտրած ամանի նման, որովհետև շատերի բամբասանքը լսեցի, ահ կա իմ չորս կողմը, երբ հավաքվում են իրար հետ, խորուրդ են անում իմ դեմ, որ հոգիս առնեն, բայց ես հույսս դրել եմ քեզ վրա, ով Տեր, ասում եմ, դու ես իմ Աստվածը, իմ ժամանակը քո ձեռքին է, ազատիր ինձ իմ թշնամիների ձեռքից և ինձ հալածողներից, փայլեցրու երեսդ քո ծառայի վրա, փրկիր ինձ քո ողորմությամբ, Տեր, թող չամաչեմ, որովհետև քեզ եմ կանչում, թող ամաչեն ամբարիշտները և լռեն գերեզմանում, թող պապանձվեն սուտ շրթունքները, որոնք արդարի դեմ անամոթություն են խոսում գոռոզությամբ և անարգանքով, որքան մեծ է քո բարությունը, որ պահեցիր քեզնից երկյուղացների համար և անում ես նրանց համար, որոնք հուսացել են քեզ մարդկանց որդիներին առջև, քո երեսի ծածկույթով ծածկում ես նրանց մարդկանց դավաճանությունից, թաքցնում ես քո պատսպարանի մեջ լեզուների հակառակությունից, օրհնյալ է Տերը, որ իր հրաշալի ողորմությունը ցույց տվեց ինձ մի ամուր քաղաքի մեջ, իսկ ես իմ շփոթության մեջ ասացի, ես դեն գցվեցի քո աչքի առաջից, բայց երբ ես օգնության աղաղակ բարձրացրի քեզ, դարձյալ լսեցի աղերսանքիս ձայնը, սիրեցեք տիրոջը, ով նրա բոլոր հավատարիմներ, Տերը պահում է հավատացյալներին և ավելին է հատուցում նրան, ով ամբարտավանություն է գործում, քաջ եղեք և թող զորանան ձեր սրտերը, դուք բոլորդ, որ հույս եք դրել տիրոջ վրա։